Համաձայն ԱՄՆ-ի պետքարտուղարության աշխարհում կրոնի ազատության նոր զեկույցի Դաեշ խմբավորումը կրոնական ազատության ամենամեծ սպառնալիքներից մեկն է։ Իսլամական պետությունը պատասխանատու է եզդիների, քրիստոնյաների եւ շիա մահմեդականների դեմ իրականացրած ցեղասպանության համար։ Դաեշը նաեւ պատասխանատու է նշված խմբերի մասամբ նաեւ սունի մահմեդականների, քրդերի եւ այլ փոքրամասնությունների դեմ իրականացրած էթնիկ զտումների եւ մարդկության դեմ ուղղված հանցանքների համար։ Տիլերսոնը նաև նշել է, որ կրոնական հետապնդումներն ու անհանդուրժողականությունը լայն տարածում ունեն բազմաթիվ երկրներում։ Վկայակոչելով, որ աշխարհի բնակչության գրեթե 80%-ը ապրում են իրենց կրոնի ազատության սահմանափակման կամ դրա դեմ ուղղված թշնամական գործողությունների պայմաններում։ Իրանում քրիստոնյաները, Բահայի հավատքի եւ այլ կրոնական փոքրամասնությունների ներկայացուցիչները հալածանքների են ենթարկվում։ Իրանը շարունակում է իր քաղաքացիներին մահապարժի ենթարկել անորոշ մեղադրանքներով։ Պետքարտուղարության զեկույցը կոչ է անում մի շարք երկրների, այդ թվում Դաշնակից Սաուդյան Արաբիային, հարգել եւ ապահովել բոլոր քաղաքացիների կրոնական ազատությունը։ Այս կառավարությունը չի ճանաչում ոչ մահմեդականների կրոնական իրավունքները, դեռ ավելին այն քրեական պատասխանատվության է ենթարկում եւ տուգանում հավատուրացության, աթեիզմի եւ իսլամը աղավաղելու համար։ Թիլերսոնը հատուկ քննադատության է արժանացրել հատկապես Թուրքիային, Բահրենին, Սուդանին, Պակիստանին եւ Չինաստանին, անդրադառնալով նաեւ Տիբեթի բուդիստների կրոնական ազատության սահմանափակումներին եւ խնդրին։ Չնայած 200 երկրներում կրոնի ազատության վերաբերյալ նոր զեկույցի արձանագրած մարտահրավերներին, այն նաեւ անդրադառնում է իրավիճակի բարելավմանը այնպիսի երկրներում, ինչպիսիք են Վիետնամը եւ Միացյալ Արաբական Էմիրությունները։ Վահե Օհանյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։